Ինչ խնդիրներ եւ ինչ հեռանկարներ ունի Հայաստանի կառուցապատման շուկան։ Ինչպես են կառուցապատման ոլորտում գործող ընկերությունները զարգացնում իրենց նախագծերը եւ ինչ կարող է անել պետությունը ոլորտն էլ ավելի մրցունակ ու միջազգային ներդրողների համար գրավիչ դարձնելու համար։ Հարցերի նման շրջանակ է քննարկվել կառուցապատողների հայկական ասոցիացիայի կողմից նախաձեռնած կառուցապատման մարտահրավերները եւ զարգացման հեռանկարները խորագրով համաժողովի ընթացքում։ Միջոցառմանը ողջույնի խոսքով հանդես եկան քաղաքաշինության կոմիտեի նախագահ Եղիազար Վարդանյանը եւ էկոնոմիկայի նախարարի տեղակալ Էդգար Զաքարյանը։ Ասոցիացիայի նախագահ Գուրգեն Գրիգորյանն իր ելույթում ներկայացրեց կազմակերպության անցած ուղին, վերջին տարիներին իրականացված նախաձեռնություններն ու դրանց արդյունքները, կարևորելով համայնք մասնավոր երկխոսության արդյունավետությունը։ Համաժողովը հյուրընկալել էր Այգի բիզնես կենտրոնը, որի համահիմնադիր եւ ասոցիացիայի խորհրդի անդամ Հարություն Պետրոսյանն իր խոսքում նշեց նման քննարկումների կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Ընկերներ, խաղաղության ներկայացուցիչներ, ամենքից շնորհակալություն եմ ուզում այդ ընկեր մասնակցում ենք այս միջոցառմանը։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել Գուրգեն ջան, միջոցառումների հետ կազմակերպելու համար։ Կարևորում եմ ասոցիացիայի դերը մեր ներկայության այն շատ շատ հարցեր է բարձրաձայնվում, լուծումներ ստանում, ավելի աշխատանք է կատարվում, երբ որ չի բարձրաձայնվում, եւ սա նաև միջոցառում է, որ հանրությունը, մեր գործընկերները կառուցապատում են, շինարարներ, մեր ոլորտի ներկայացուցիչները իմանան, ավելի լավ պատկերացնեն կառուցապատողների ասոցիացիայի դերը եւ ինչ աշխատանք է կատարվում։ Այգի բիզնես կենտրոնի մյուս համահիմնադիր եւ ասոցիացիայի խորհրդի անդամ Վահե Պետրոսյանը հանդես եկավ բանախոսությամբ եւ անդրադարձավ կառուցապատման ոլորտում առկա մի շարք կոնցեպտուալ հարցերի, առաջարկելով նաև շուկայի զարգացման ծրագրերի մեծ փաթեթ։ Հայաստանում կառուցապատման շուկայի զարգացման հեռանկարը հասկանալու համար Վահե Պետրոսյանը ներկաներին պատմական ամփոփ էքսկուրս առաջարկեց, ամփոփ ներկայացնելով ոլորտի վերջին տասնամյակների զարգացումները, սկսած խորհրդային շրջանի քաղաքաշինական ծրագրերից մինչ անցում ազատ շուկա, երբ կառուցապատման ոլորտում վերացավ պետության մենաշնորհն ու ի հայտ եկան կառուցապատողները։ Պետական մենաշնորհից մտանք չկարգավորվող կամ թեր կարգավորվող կառուցապատման միջավայր։ Կապիտալիզմին բնորոշ բոլոր բնական երևույթներն էլ իրենց սպասել չտվեցին։ Սկսվեցին տարբեր տեսակի քաղաքաշինական ծրագրեր, որոնց հետևանքով բազմաթիվ տուժող բնակիչներ հայտնվեցին։ Անշուշտ, քաղաքաշինական հարաբերությունները կարգավորող օրենսդրությունը տարեցտարի կատարելագործվում էր և մինչ օրս էլ է այդպես։ Սակայն հիմնական կարգավորող օրենսդրության բացակայությունը իրեն զգացնել է տալիս անգամ մեր օրերին։ Իր խոսքում Վահե Պետրոսյանն ասաց, որ օրվա հրամայական պահանջ է հայաստանյան շուկայում կառուցապատման միջավայրը կարգավորող օրենսդրության ներդրումը։ Ըստ բանախոսի խիստ անհրաժեշտ են կառուցապատման գործունեության կարգավորման մայր օրենքի ընդունումը, կառուցապատողների սնանկության առանձնահատկությունների սահմանումը, ինչպես նաև բազմաբնակարան շենքերի մասին օրենսդրության արդիականացումը և համապատասխանեցումը մերօրյա պահանջներին։ Իհարկե, շուկայական հարաբերությունները ակնհայտորեն բերել են իրենց պտուղները։ Ազատ շուկան և մրցակցային միջավայրը հրամցրեցին մեր քաղաքների և քաղաքացիներին տարեցտարի ավելի ու ավելի կատարելագործվող քաղաքաշինական արտադրանք։ Վերջերս կայացած Տուն Էքսպո այցելած ցանկացած անձ կփաստի, որ ակնառու է իր հանգամանքը։ Անձամբ ինձ մոտ միայն հպարտություն են առաջացնում շուկայի մասնակիցների պրպտուն ու ստեղծագործ նախագծերը։ Այնուհետև Վահե Պետրոսյանը համաժողովի մասնակիցներին առաջարկել է հայացք նետել նաև գալիք տասնամյակին և ուշադրություն դարձնել Երևանում առկա երկու հավակնոտ քաղաքաշինական ծրագրերին՝ Նորագյուղի և Կոնդի վերակառուցմանը, նշելով, որ դրանք կյանքի կոչելու համար ֆինանսական մեծ միջոցներ են անհրաժեշտ։ Բանախոսը հաշվարկել է և ասել, որ հայկական շուկան ի վիճակի չէ հոգալ այդ ծախսերը, հետևաբար ակնհայտ է, որ անհրաժեշտ են գործիքներ, որպեսզի ներգրավի համաշխարհային կապիտալը, հարևան երկրների հաջող փորձի օրինակով։ Վահե Պետրոսյանը նշեց, որ ի թիվս օրենսդրական լիարժեք կարգավորման, անհրաժեշտ է նաև բոլոր միջոցներով նպաստել միջազգային կապիտալի շուկաների, հասկանալի և վստահություն տվող ֆինանսական գործիքների ներդրմանը և կիրառման ապահովմանը Հայաստանի Հանրապետությունում։ Բանախոսը թվարկեց բոլոր այն միջոցառումները, որոնք անհրաժեշտ են կառուցապատման ոլորտում առկա խնդիրները հաղթահարելու համար։ Դրանց թվում էին կառուցապատման գործունեության մասին նոր օրենքի ընդունումը, ապարտ հոթելի և ներդրումային անշարժ գույքի վերաբերյալ օրենսդրական կարգավորումների կարգավորումների ընդունումը, դեռևս կառուցման փուլում գտնվող գույքը գույքահարկով հարկելու կանոնների փոփոխությունը, տեղական տուրքերի և վճարների դրույքաչափերի նվազեցումը, կառուցապատման շուկայում ապահովագրության գործիքների ներդրումը, կորպորատիվ պարտատոմսերի թողարկում և ֆինանսավորումը և այլն։ Ընդհանուր առմամբ 12 առաջարկ, որոնք ըստ բանախոսի այն նվազագույն միջոցառումների շրջանակն է, որն անհրաժեշտ է կայացած քաղաքաշինական միջավայրի հետզհետե զարգացման, յուրաքանչյուր բնակչի համար բարեկարգ կենսամիջավայրի ապահովման և շուկայի զարգացման կայուն հեռանկարների պահպանման համար։